Բարև ձեզ, ժողովուրդ ջան, մեր հերթական օրն է Գրան Կանարիայում։ Այսօր եկել ենք Պոեմա դել Մար ակվարիում, հեսա սենց անունը, ասեք սենց ցույց։ Ստես են բաներ կա։ Չէ, էլի տարբեր պարկերի ռեկլամա։ Այնի вообще Տեներիֆում է։ Սենց ինքը լավ մեծ պարկ է, ավելի ճիշտ ակվարիում է, տարբեր կենդանիներ էլ է լինելու։ Հեսա քարտեզը, հեսա քարտեզը, սենց ու աշխարհի ամենամեծ բասեյնը, ասում բասեյնը, ակվարիումը, կներեք, աշխարհի ամենամեծ ակվարիումը մի շուշայով, էլի, ստեղ է, դե համար զուտ եկանք, որ այդ ամենամեծ ակվարիումը տեսնենք, պետք է որ հետաքրքիր լինի, կնկարեմ, երևի երկար կնկարեմ, ամեն ինչը ցույց կտամ։ Այ ժողովուրդ, արդեն պարզ է, հասկանալի է, որ շատ սիրուն է լինելու, հələ նոր սկսել ենք, նոր մտել ենք, շատ մեծ պարկ է երևում, ահա, սա ակվարիումները։ Չի կալա։ Չի կալա։ Հիմա չի կալա։ Բռնի, բռնի, հենո գնաց։ Չի կալա։ Չի կալա։ Չի կալա։ Եղին կարի։ Մամա։ Մանարի։ Գորտը կա՞։ Հա, հեն է։ Տենում ես երևի։ Է, դա գորտը, սպասի։ Գորտը դա։ Հեն է, լղճված գորտիկ է։ Արի։ Այ, մաքրում ա, նայեք։ Մաքրում ա։ Լոտոները են սրանք։ Մի ծոտից։ Ատամները։ Վայսի լոյտը են սրանք։ Է, Չի կալա։ Չի կալա, չէ, շուշա է, չի կալա։ Պաչկան պապիկ, մի հատ պաչկան է։ Այս է կրիաները, մեկ էլ նոր մեր Լոլոն տեսավ, նայեք ստեղ ինչ ա։ Երևաց, այս է, այս է։ Էս է։ Կամելեոնը։ Տենում եք։ Ուրախ զվարթ կրիաներն են, վազվզում են։ Այստեղ էլի կամելեոն կա։ Արա, նայեք էս կամելեոնին։ Նայեք ինչ մոտիկ է։ Չգիտեմ, սենց գորտ տեսել եք, ժողովուրդ, էլի վիճակը։ Նայեք էս գորտի վիճակը։ Զզվելի է։ Moviéndose así para los lados, explotando y mirando. Desde la superficie casi no lo veía, pero qué guapo. Պապա։ Էլի նայել ես։ Էս ասենց հավես մոստիկ կա։ Ստեղ էլ ձկներ են։ Օ, էն ինչ մեծ ձուկ ա, Լենի։ Էն ա, չես տեսնում ինչ մեծ ձկներ են։ Էս էստեղ էլ կան։ Չեմ անում։ Չի երևում։ Էս երևի էս ակվարիումը ներքևից էլ ալնում նայել։ Մենակ երևի չի երևի։ Բայց այն կամելեոնին փոշմանեցի, որ ձեռս չբռնեցի։ Լուրջ։ Հələ մինչև ինքը կախված է երևի, գիտես։ Գնամ բռնեմ։ Հա, լավ է։ Ոնց աչքերը էսյան նայելով։ Սա խոզի քթով կրիա է։ Էս ինչ ձուկ ա, ժողովուրդ, հələ նայեք։ Հələ նայեք սրան, հələ նայեք, էս ինչ ա։ Էս ինչ ա։ Բերանն է բաց ա, տենում ես։ Վախենալու ա։ Բերանը բաց է, թմա։ Այն էլ, այնա բերանը փակ են այդում, էսի բերանը բաց են այդում։ Տեղ էլ կարաս ուտես, խմես, ակվարիումներն էստեղ։ Ծովը աստղ ա շարժվող։ Զբոկվում անգլի ջուր է երևի։ Մտնում ա ջուրը։ Նա։ Ոտիկները, մազմզուկները ոտերի վրի։ Ասա նայ, քանի տեսակի կա։ Կլոուն ձկներն են։ Ռիբա կլոուն։ Գիտես չէ, սրանք թունավոր են, մենակ իրանց բան չի ասում, այդ ձկներին բան չի ասում։ Նայեք, ստե ինչքան այդ ռիբա կլոուն կա։ Մի չափը, ասեք, սենց նկարում, նայեք։ Ու էսի ամենամեծը չի։ Ռեկլամները, որ նայեք, ժողովուրդ, չի կարելի պլաստիկը թափել, մենակ մարդիկ են պլաստիկը գցում ստե այնտեղ, մենակ մարդիկ են կեղտոտում երկիրը, չի կարելի։ Օ, երեխեքը նայեն սովորեն, չի կարելի, տես զիբիլ թափել։ Էս չի։ Ինչ թափես։ Երուկ բռնեցիր, լույսը բռնում ես, ապրես։ Ուֆ, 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 այնա քո սիրած ձուկիկը։ Էլի կլարինայի։ Էս աստեղ էլ։ Ժողովուրդ, էս էլ աշխարհի ամենամեծ մի ապակով ակվարիումն ա, որ մի հատիկ ապակից էլի լինի, ամենամեծն ա։ 250 քառակուսի մետր ա։ Էս ապակին։ Ուղղակի նայեք չափերը, մասշտաբը։ Սպասեք, սենց նկարեմ, ավելի լավ կերևա։ Շատ հսկայ ա։ Նստեք, ժամերով նայեք գեղեցկությունը։ Էս էլ լանգուստիններն են։ Լանգուստները, նայեք ինչ մեծ են։ Ասենց, նայեք ինչ մեծ են։ Ինչքան շատ կա։ Այնտեղ ինչ մեծ հսկա։ Ասա, ասա։ Էրիկ, Էրիկ, չի կարելի, Էրիկ, Էրիկ, նու, իջի, իջի։ Անգամ սա։ Անգամ սա։ Տեսա՞ր ծովածիուկներին, տեսա՞ր։ Ապա այդ ոնց է։ Մամի չի գնաց էստեղ, այն։ Լսրանց, կասեք, որ էսի կենդանի է։ Էլե։ Էլե սրանց։ Ծովածի է, պրոստը սենց մասկիրովկով։ Չի կարելի էլի քիչացրու։ Յանի ասում է չէ, այլ նկար է։ Կեսը պիրանյաներն է։ Золотые птицы, ваши рыбы? Я типа есть? Золотые птицы. Ви старі вже повисилали. Laquelle le piranha? Ça, c'est des piranhas. Avec les paillettes? Ինչ ժողովուրդ ջան, պարկում այդ ակվարիումները մանեկանք, շատ սիրուներ, արժեր հաստատ գնալ։ Ու երկրորդ անգամ ճիշտ ասած չէ, եթե արդեն այդքան հետաքրքիր չի լինի, բայց եթե գալիս եք ստեղ, երեխաների համար շատ հետաքրքիր կլինի ու մենք շատը մտածում ենք եղանակը որ այդքան լավ չի, տենց ինչ-որ փակ տեղ գնայինք, օրերս տենց անցկացնեինք, ձեզ էլ էդի լայֆ հաք որպես, որ հանկարծ եղանակը ինչ-որ, չգիտեմ, լավ չի լինում կամ հոգնում եք էս արևից կամ, չգիտեմ, ուզում եք մի քիչ ուրիշ ձև հանգստանաք, ոչ միայն էս ափ մափ, տենց շոպինգ մոպինգ, շատ լավ տարբերակ է, կարաք գնաք, այնտեղ սիրուն տեղեր կա, էլի, նստելու այդ մեծ ակվարիումների դիմաց, ձեր համար կարաք նստեք, նայեք։ Չեմ ասում ժամերով, բայց 10-20 րոպե հանգիստ կարաք նստեք, հանգստանաք։ Դե ուտելու տեղեր կար, ամեն հարմարություն կա, որ երկար ժամանակ անցկացնեք այնտեղ։ Հիմա ես եկել եմ հենց այդ պարկի ոնց որ հակառակ կողմում, դե այդ պարկը ափին մոտ է, հակառակ կողմի ափին, իրարից երևի ինչքան էս ափը մեկ էլ էդի, այդ ակվարիումը, եթե ուղիղ գծով հաշվես, երևի մի 400 մետր է իրարից հեռու, բայց դա ավտոյով մի կիլոմետր ու կես քշում ես, մինչև հասնում ես ափ, այստեղ մի կողմանի ճանապարհներ շատ կա։ Ափի մոտիկ է, կպած։ Դե որոշեցին գանք էս ափը, էսի Լաս Կանտերաս ափն է, 2024 թվականին համարվել է լավագույն ափը աշխարհի։ Շատ շատ գեղեցիկ ափ է, երևի նման է, չգիտեմ, ինչ-որ Ռիոյի ափերին, էլի, տենց այդ կարգի, ասենց ինքը ժայռեր կա երկու կողմից, լավ ալիքներ կա, լավ լայն ափ է։ Էս ա, նայեք, այսպես լայն ափ է, եթում ա այնտեղ մինչև, ուղղակի հիմա արևը ընկնում է այս ծովի վրա, չի երևում, բայց այնտեղ շատ սիրուն ափ է, այդտեղ հանգստացողները, ի տարբերություն մյուս ափերի, մեծ մասը իսպանացիներն են, հենց դե բնիկներն են, դե քանի որ մեծ քաղաք է, մեծ քաղաքում էլ հենց բնիկներն են մեծ մասը ապրողները, տուրիստ այդքան շատ չկա։ Ֆուտբոլ են խաղում մարդիկ, բասկետբոլ, չգիտեմ, այնտեղ վոլեյբոլ, ինչ ասես խաղում են երեխեքը, վազվզում են, շատ լավ ափ է, ափում հենց պալմաներ կան, որ մենք մեկի տակ նստած ենք, մինչև հիմա երեխեքը նստած խաղում են պալմայի տակ։ Տենց շատ հետաքրքիր ժամանակ անցկացնելու վայր է։ Կարաք մի օրում համ էս ափը գաք, համ էլ այդ համ էլ այդ ակվարիումները գնաք նայեք, աշխարհի ամենամեծ մեկ ապակով ակվարիումներ այդ պարկում։ Շատ էլի հետաքրքիր կենդանիներ էլ կային, բայց մեծ մասը ձկներ էլի։ Մենք գոհ մնացինք։ Ձեզ խորհուրդ գնացեք տոմսերի արժեքները հիմա ասեմ, մեծերի համար 29 եվրո է, 3-ից 12 տարեկանների համար 19 եվրո է, իսկ 3-ից փոքրերի համար անվճար է։ Կարող եք օնլայն գնել տոմսերը, կարող եք ընդեղից էլ գնեք տոմսերը, տարբերություն չկա գնի մեջ, նույն գինն է։ Հետո տոմսերը գնելուց ընդ ասում է ժամը քանիսն եք ուզում գաք, ոնց որ 2 ժամը 1 ժամ կարաս ընտրես։ Ես մտածում էի, որ 2 ժամից ավել չես կարա մնաս երևի, բայց ոնց որ մի քիչ հետոյվա համար տոմսը վերցրեցի, որ շուտ վերցնեի, մտածում էի կարող է քիչ թողեն մնանք, բայց այդ ժամերը տես տարբերություն չկա, մեկ հատ թողում են մտնեք ու ոչ մեկ չի ստուգում ինչքան եք մնացել ոնց։ Էդի չգիտեմ ինչի համար այդ ժամերը դրած։ Նենց որ հանգիստ կարաք ցանկացած ժամի առնեք ու գնաք ինչքան ուզեք մնաք, ոչ մի խնդիր։ Դե ինչ, այսօրվա համար էլ այսքանը, ժողովուրդ ջան։ Այսօր ամսի 3-ն է, հələ մի շաբաթից ավել էլ այստեղ ենք լինելու, էլի ահագին պլաններ կա։ Այս քանի օր է այդքան ափեր չենք գնացել, չենք լողացել, որտեվ եղանակը քամոտ էր։ Այնց որ ուրիշ բաներ ենք արել, արդեն տեսել եք ինչեր ենք անում, այն մեկը այս վիդեոյում տեսաք ինչ ենք արել, նախորդ վիդեոյում էլ ցույց տվեցի, գնացել էինք շոպինգ, եթե չեմ սխալվում։ Իսկ վաղվանից երևի արդեն ափերով կման կգանք։ Անելու բան շատ կա այս կղզում, ամեն ինչ տուրիստների համար հարմարացրած է։ Ամեն ձևի հանգիստ կարաք ձեզի կազմակերպեք ստեղ, առանց խնդիր։ Ոնց որ այսքանը, երևի հաջորդ վիդեոյում ցույց կտամ ինչ մեքենա եմ վերցրել, տենց մի կադրով ցույց եմ տվել, բայց ընդհանուր ցույց կտամ ինչ ավտո եմ, ինչ մեքենա եմ վերցրել, ինչքան եմ վճարել, որ ընկերությունից եմ վերցրել ու խորհուրդ կտամ հենց այդ ընկերությունը։ Մեկ է ցույց կտամ արդեն վնասել են մեքենաս, էդ էլ ցույց կտամ։ Դե ինչ, լավ եղեք ժողովուրդ ջան, լավ մնացեք, հաջողություն։